Նույնականացման քարտ չունեցող քաղաքացիներին հին նմուշի անձնագրի դրամադրման կարգի փոփոխությունները այս տարվա հունվարի 14-ից ուժի մեջ են մտել։ Բոլոր այն քաղաքացիներով, ովքեր արդեն իսկ ունեն վավեր նույնականացման քարտեր կամ անձնագիր ստանալու դիմումի հետ համատեղ չունենալու դեպքում կդիմեն նաև նույնականացման քարտ ստանալու, ապա նրանց անձնագրերը տրամադրվում են 10 տարի ժամկետով։ Իսկ ովքեր չունեն եւ չեն դիմում նույնականացման քարտ ստանալու, նրանց անձնագրերը կտրամադրվեն 2 տարի ժամկետով։ Անձնագրային եւ վիզաների վարչության պետը ընդգծում է, իրականացված փոփոխությունների նպատակը ամբողջովին անցումն է կենսաչափական անձնագրերի կիրառմանը, ինչպես զարգացած մի շարք երկրներում է։ Եթե համակարգը ամբողջովին ներդրվի, քաղաքացին կունենա 1 ներքին անձնագիր նույնականացման քարտ, որով Հայաստանի տարածքում կիրականացնի բոլոր գործողությունները, եւ 1 անձնագիր, որով կարող է ճամփորդել, երկուսն էլ համարվելու են կենսաչափական տվյալներ պարունակող փաստաթղթեր։ Կառավարության այն կոնցեպտը, որ թվային ծառայությունները պետք է առավել արագ տեմպերով եւ մեծ ծավալով ավելացնել Հայաստանի Հանրապետությունը եւ մատուցել մեր հասարակությանը, նույնպես կենսաչապական տվյալներ պարունակող անձահաստատող փաստաթղթերի համակարգի ներդրումը ամբողջությամբ ներառվում է հենց այդ կոնցեպտի մեջ։ Հայաստանի Հանրապետության 16 տարին լրացած արական սեռի անձանց անձնագրերը կտրամադրվեն մինչև նրանց զորակոչային տարիքը լրանալը։ Խոսքը գործող կապույտ անձնագրերի մասին է, որոնք ստանալիս անձը իր կենսաչապական տվյալները չի ներկայացնում, այսինքն անձից չի վերցվում մատնահետք, էլեկտրոնային լուսանկար։ Նույնականացման քարտի հոսքը նկատելի է։ Այսինքն մարդիկ իրազեկեն, որ նման փոփոխություն ամենդեռ։ Եթե քաղաքացին իրազեկել չի, մենք իրազեկում ենք, որ եթե նույնականացման քարտ ստանաք, անձնագիրը կլինի 10 տարի վավերական ժամկետով։ Եկել եմ անձնագիր վերցնեմ 10 տարով։ Իմացել եմ, որ ID քարտ պիտի վերցնեմ, որպեսզի տան 10 տարով։ 2021-ի տարեվերջից ուժի մեջ են մտել Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի ու նույնականացման քարտերի մասին օրենքներում փոփոխությունները։ Դրանցից մեկով նախազորակոչային տարիքի արական սեռի անձանց անձնագրերը տրամադրվում են մինչև 19 տարեկանը լրանալը, նախկին 18-ի փոխարեն։ Երբ տրամադրվում են մինչև 18 տարեկանը, այս անձինք, որոնք ովքեր ենթակա են լինում տարեկետման կամ այլ առողջական պատճառներով ենթակա չեն լինում զորակոչման, մինչև իրենց պրոցեսները անցնելը եւ իրենց կարգավիճակը ամրագրելը, դրանք տեղի են ունենում 18 տարին լրանալուց հետո կամ արտասահմանում սովորող մեր ուսանողները վերաբերել եւ անձին կուղակի անձահաստատող փաստաթղթի խնդիր էին ունենում ու չէին կարողանում իրացնել իրենց իրավունքները։ Այս փոփոխություններով կարգավորվում է այդ հարաբերությունները։ Խոսքը միայն կենսաչափական տվյալներ պարունակող անձնագրի մասին է, դրույթը դեռևս կիրառելի չէ սովորական անձնագրերի համար։ Ինչպիսի փոփոխություն նույնպես նախատեսում ենք, նախաձեռնել ենք անձնագրային և վիզաների վարչությունը եւ հուսով ենք, որ դա էլ 2022 թվականի ընթացքում կկատարենք։ Մեկ այլ փոփոխությամբ անձնագիրը տրամադրվում առողջական խնդիրներով պայմանավորված անգիտակից կամ անշարժունակ անձանց, նրանց մերձավոր հարազատների դիմումների կամ տվյալ բուժհաստատության ղեկավարի գրության հիման վրա։ Նախկին գործող ընթացակարգով մեզ նման իրավունք տրված չէր, սակայն մենք բազմիցս, այսպես ասած, բախվում ենք այս խնդրին, խոչընդոտին, երբ անձը անգիտակից կամ անշարժունակ վիճակում գտնվում էր բուժհաստատությունում, անհրաժեշտ էր լինում նրան անձնագրավորել, անձը հաստատող փաստաթուղթ տրամադրել, եւ օրենքը մեզ որևէ կերպ հնարավորություն չէր տալի նրա մերձավոր հարազատի դիմումի հիման վրա անձին տրամադրել անձնագիր։ Ի դեպ, քաղաքացիների ցանկությամբ անձնագրում որպես անձի ծննդավայր կարող է նշվել ոչ միայն պետությունը, այլև մարզը, քաղաքը կամ գյուղը։ Նարե Ոսկանյան, Վաչոգան Պետրոսյան, Լուրեր։